Այժմ կծանոթանանք այս debug հնարավորությանը Visual Studio Code ծրագրում։ Այս բաժին տեղափոխվելու համար կամ կարող ենք կլիկ անել այստեղ կամ Control Shift D։ Ես այժմ գրել եմ Python code, որտեղ պարզ գործողություններ եմ կատարել եւ մենք այժմ debug կանենք մեր Python code-ը։ A-ն հավասար է 1, B-ն հավասար է 2, C-ն հավասար է այստեղ դարձնենք A + B։ Այսինքն մենք ունենք 3 փոփոխական A, B եւ C։ C փոփոխականը դա A եւ B փոփոխականների գումարն է, որը ձևում է 3-րդ տողում։ Ենթադրենք մենք ցանկանում ենք մինչև 3-րդ տող տեսնել, թե ինչ փոփոխականներ ունենք իրենց արժեքներով։ Դրա համար այս հատվածում, երբ որ պահում ենք, հայտնում է այսպիսի կարմիր գույն, այսպիսի կետ։ Կլիկ ենք անում այդտեղ, միանում է, դա նշանակում մինչև այս տողը debug կլինի։ Եվ սեղմում ենք run and debug։ Այստեղից ընտրում ենք Python file։ Այս հատվածում, որ հայտնվեց այս menu-ն, սա վերաբերում է debug ֆունկցիային։ Եվ այստեղ մենք տեսնում ենք local եւ global փոփոխականներ, որոնցից A-ն ու B-ն են, այսինքն C-ն դեռ չի ձևավորվել։ Տեսնում ենք նաեւ այդ փոփոխականների արժեքները։ Եթե նշենք այս հատվածը, սա հեռացնենք, debug կլինի մինչեւ 5-րդ տող եւ այդ ընթացքում ձևավորվել է նաեւ C փոփոխականը, որը A եւ B փոփոխականների գումարն է։ Դրա արժեքն ենք տեսնում։ Եթե ցանկանում ենք կանգնեցնել, սեղմում ենք stop։ Ու ամեն մեր պրոյեկտի համար մենք կարող ենք առանձին կարգավորումներ նշել, Python-ի համար առանձին, JavaScript-ի համար առանձին եւ այլն։ Դրա համար մեզ հարկավոր է սեղմել այստեղ create a launch json հղման վրա, ստեղծել json ֆորմատի ֆայլ, կոնկրետ Python-ի դեպքում այստեղ ընտրում ենք Python file եւ մեզ մոտ ստեղծվում է մեր պրոյեկտում VS Code կետով սկսվող այսպիսի անվանում ունեցող folder, որի մեջ գտնվում է launch json ֆայլը, որի մեջ մենք կարող ենք նշել մեր ուզած կարգավորները կոնկրետ այս debug-ի համար python current file, որը որ երևում է այս menu-ում։ VS Code-ում ներդրված կա Node.js-ի համար առանձին հնարավորություններ, JavaScript-ի համար առանձին, հնարավոր է նաև ավելացնել այդ configuration սեղմելով եւ օրինակ այնպես անել, որպեսզի JavaScript-ը debug լինի Chrome browser-ում, դրա համար այստեղից Chrome launch կարելի է ընտրել, նախնական կարգավորները հայտնվում են եւ այն կարող ենք նաեւ փոխել։ Այս launch Chrome անվանումն էլ երևում է ցանկում, եթե մենք այժմ save անենք եւ կրկին դիտենք, ահա այն launch Chrome, սա այս կարգավորումն է, Python current file, սա այս կարգավորումն է, սրանք ներդրված էին, այս Node.js-ը նույնպես ներդրված էր եւ ցանկացած նպատակով կարող ենք այս JSON ֆայլում նշել կարգավորումները, որը վերաբերվում է այս պրոյեկտին միայն, եւ այդ ֆայլը գտնվում է այստեղ։ Եթե մենք ջնջենք այս VS Code folder-ը, ահա ես այն ջնջեցի, այժմ տեղափոխվելով debug տեսնում ենք, որ ոչինչ արկա չէ, մենք նորից կարող ենք կարգավորել դրանք։ Մենք կարող ենք debug անելուց նշել օրինակ մի քանի կետ, եւ երբ որ սեղմում ենք run and debug, այստեղ այս menu-ի գործիքները օգտագործելով օրինակ continue-ն սեղմեցինք, տեղափոխվեցինք հաջորդը, մի հատ էլ սեղմեցինք, տեղափոխվեցինք մյուս կետ, եւ այստեղ նույնպես նկատում ենք այդ փոփոխությունները։ Եթե ցանկանում եք օրինակ PHP կոդը debug անել, կա դրա համար առանձին extension, կոչվում է PHP debug, ահա այն, կարող եք սա տեղադրել եւ աշխատել նաեւ PHP կոդի հետ։ Debug-ի հնարավորությունների մեջ շատ չեմ խորանում, այստեղ կարծում այսքանը բավական է ծանոթության համար, եւ մեզ մնաց այս ձախ menu-ից source control այս բաժինը, որին արդեն կծանոթանանք հաջորդ վիդեոդասում։